Frank hat das doch wohl. Ich sehe nicht, das ist so ein bisschen. Schön. Was? Okay, man muss ja mehr unter mal auf Aragosch. Das ist ein bisschen größer. Ուշին դավդեց զուստած ասոտկատ տենդերս է դա գամոգավիտ ասիատասի լարի, ռոմրիթաց շեղեց դեպիտ թրոմ սամշենվում մասալիտ գարկ էղ ոջախեմս դավեղ մարով դարակ էլաս։ Սոցիալուրը դավուծվելևս խոլոդ դամ խոլոդ, դարամ սուրվելևս։